Մենք երբեք չենք լքի հայերին։ Էմանուել Մակրոնը կարևոր գրառում է կատարել Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի հետ հանդիպումից հետո։ Slim.am-ը գրում է. Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը գրառում է արել Twitter-ի իր միկրոբլոգում գրելով Ֆրանսիան երբեք չի լքի հայերին։ Նշենք, որ գրառումը Ֆրանսիայի նախագահը կատարել է Բրյուսելում Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հետ երակոմ հանդիպումից հետո։ Մենք երբեք չենք լքի հայերին։ Մենք միշտ լուծումներ ենք փնտրելու կայուն խաղաղության համար։ Կոչ եմ անում, որ տոնակ այսօրերը դառնա մարդասիրական առաջընթացի եւ հաշտեցման շրջան։ Նշենք, որ Բրյուսելում Արևելյան գործընկերության գագաթնաժողովի ավարտից հետո տեղի է ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի երակողմ հանդիպումը։ Այն կայացել է Ֆրանսիայի նախագահի նախաձեռնությամբ։